Այնպես որ անգամ քաղբանտարկյալներն են աջակցություն հայտնում բանտախցերից, բայց մեր հետևորդներին կարդալով ես տեսնում եմ, որ մարդիկ ասում են շարունակաբար խոսում են ու քննարկում են ընտրությունների հավանականությունը, սահմանադրության փոփոխության հավանականությունը, շատ օրինակ Աննան ասում է, որ շատ հասկանում են բոլոր կասկածանքները, բայց պետք է աշխատել մարդկանց հետ եւ ընդհանրապես շատ տարօրինակ է, որ ժողովուրդը մարզերում չի տեսնում աննորմալ, ոչ ադեկվատ պահվածքը, եւ սրա մասին, երբ խոսում ենք մարզային եւ մայրաքաղաքային մոտեցումների տարբերությունների մասին, սա քո ասածն է, սա միայն Հայաստանում չէ այդպես, առհասարակ մայրաքաղաքները մարզերից ունեն որքան հեռավոր է տարածությունը, այնքան տրամագծորեն տարբեր են մոտեցումները, բայց գուցե ես կարող եմ համաձայնել, որ Նիկոլ Փաշինյանը ունի աջակցություն մարզերում, բայց ես չեմ կարող համոզմունք հայտնել, որ անգամ իր աջակիցները ամբողջական ծավալով, անհրաժեշտ քանակով կգնան սահմանադրական փոփոխությունների համար հանրաքվեի։ Ես կասկածում եմ, որ հնարավոր է ապահովել անհրաժեշտ քանակի մարդ այդ process-ի համար, իսկ առանց դրա Իսկ ինչքան է թիվը, ես ճիշտ ասած չեմ հիշում։ 600,000-ի կարգի, ես այլ հստակ թիվը չեմ հիշում, 620, 650, շատ ավելին, քան Նիկոլ Փաշինյանը հիմա փաստացի կարող է ունենալ։ Բայց մենք նաև հասկանում ենք, որ նա առանձնապես շանսեր չունի դա չանելու, որովհետև դա Ադրբեջանի տնային աշխատանքն է, որ ինքը հանձն է առել, կատարել եւ իրականացնել։ Ամենայն հավանականությամբ այդ դա տեղի պետք է ունենա ուրեմն 27 թվականին, հա, երևի թե 27-28 միգուցե չգիտեմ։ Չէ, ես կարծում եմ ընտրությունները կլինեն 26-ին եւ Դե քննարկվում էին տարբերակներ, որ գուցե եւ գնա ու միքսի ընտրությունների եւ հանրաքվեն միաժամանակ անցկացնի։ Ես դժվարանում եմ կանխատեսել կանի չի անի, բայց այնուամենայնիվ կարող է եւ 27։ Ամենայն հավանականությամբ դա մինչև 27 պետք է տեղի ունենա, որպեսզի կարողանան նաև։ Հետո մի հատ ինձ մոտ նաև ուրիշ հարց կա, այդ նույն Թրամփի ճանապարհը, այսպես կոչված trip-ը բացվելու է զուգահեռ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, թե մեկը մյուսի հետ չեն կապելու, եւ սկզբում բացվելու այդ ճանապարհը, հետո նոր ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Այս էլ է շատ կարևոր հարց հասկանալու համար, process-ները հասկանալու համար տենդենսը։ Սուրեն, աբուլդի մալչիկ, բացվելու է եւ մի հարց էլ։ Բարդ հարց։ Երբ է բացվելու։ Դա այդ process կարող է մի 5 տարի տևի։ Դե հաշվի առնելով այն տեմպերը եւ այն հատկացումները, որոնք հիմա տեղի են ունենում, ֆինանսական հատկացումները, խոսքը։ Ինչ է տեղի ունենում։ Կներես չեմ հետևում։ Միացյալ Նահանգները ֆինանսական աջակցություն մասնագետ դեմս նստած, ես ինչի հետևեմ։ Այ հիմա ես եմ քեզ տանջելու, ոնց որ դու հետագայում Ռուբենին։ Ինչ իրականում հետևելով տենդենսներին, հետևելով process-ներին, ես կարծում եմ, որ հիմա կա ֆինանսական աջակցություն, այսինքն հատկացումներ կան Միացյալ Նահանգների կողմից տրամադրված Հայաստանին, որը հենց այդ նպատակով էլ տրվել է։ Վերջերս երևի տեսել եք, թե ինչ ակտիվ խոսում են դրա մասին, թե Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը, թե տարբեր պետական պաշտոնյաներ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն իմ տպավորությունն է, որ այդ process-ը փորձում են հնարավորինս արագ առաջ տանել, միգուցե մինչև մյուս տարվա հունիսին կայանալիք ընտրությունները, ինչ որ մի բան արդեն ցույց տան, որ կա, պատրաստ է, ինչ որ փորձնական բեռնափոխադրումներ են տեղի ունենում, չէ՞, ինչ որ ցորեն է գալիս, հետո բենզին է գալիս եւ այլն, այսինքն տպավորությունս այն է, որ այդ ուղղությամբ աշխատանք տարվում է եւ միայն ինձ համար այդ է հարցը, դա կբացվի խաղաղության պայմանագրից առաջ թե հետո։ Ինչով է պայմանավորված այդ հարցի պատասխանը։ Դա կօգնի խաղաղության պայմանագրի ստորագրմանը, թե ասենք արի երկու սցենար քննարկենք։ Տարբերակ 1 ստորագրվեց մինչև դա, տարբերակ 2 ստորագրվեց դրանից հետո։ Դե մինչև դա ստորագրվելը այստեղ նաև պետք է հասկանանք, որ դա պետք է տեղի ունենա այն ժամանակ, քանի դեռ Թրամփը օֆիսում է։ Քանի Թրամփը նախագահ է, այդ process-ը պետք է
Դե հիմա տեղի կունենան հաջորդ տարի միջանկյալ ընտրությունները, հետո արդեն ընդամենը 2 տարի դրանից հետո կմնա, բայց ես կարծում եմ, որ Թրամփը բնականաբար չի թողնի այդ հարցը հետոյվա, ինքը անպայման իր դափնիները դրանից վերցնելու է, իր անունով կոչվող ճանապարհ, չեմ էլ բացառում, որ Թրամփը գա բացմանը, չգիտեմ, այդ ճանապարհի ինաուգուրացիոն, այսպես ասենք, ինչ-որ մի բանին, կամ միգուցե փոխնախագահը, կամ միգուցե նրա տղան, չգիտեմ, այսինքն այդ ներկայիս իշխանությունների տեղը լինեի, ամեն ինչ կանեի, որ դա տեղի ունենար մայիսին հաջորդ տարվա օգներ ընտրություններին։ Դե ցանկացած պարագայում, երբ էլ դա տեղի ունենա, ընտրություններից առաջ եթե տեղի ունենա, դա օգնելու է ընտրություններին, բնականաբար, որովհետև այս process-ը կարծում եմ դիտարկվում է նաև հենց այդ տրամաբանության մեջ, պետք է ցույց տալ, որ ինչ որ բանի հասել է, որտեղ իմաստության ինչ մենք ունենք հայտարարություն ստորագրված 3 պետությունների ղեկավարների կողմից օգոստոսի 8-ին, դա հայտարարություն է, չէ՞, պայմանագիր չի, դա ընդհանրապես հայտարարություն է իր ձևով, իր տեսակով, բանավոր հայտարարություններ են եղել դրանից հետո, ստորագրվել է գրավոր հայտարարություն, մոտավորապես սա է, որոնք հավասար իրավաբանական ուժ ունեն։ Իդեպ այդտեղ Թրամփը 3 անգամ օգտագործել է Միջանցք եզրույթը, որ այդ մերոնք հիմա ասում են Միջանցք չի, բանտեղ նստածիկ ասեիք։ Միջանցք է։ Այն մարդն էլ 3 անգամ ասեց Միջանցքը, բայց տեղում մեկը ասեիք։ Պարոն Թրամփ, չէ, Միջանցք չի, այդ բառը մեր համար ընդունելի եւ այլ։ Չէ, իրանք հակաճառում են միայն երբ որ պարոն Թրամփը ասում է իսկ ռազմագերիների հարց չես ուզում քննարկես։ Այդ ժամանակ արագ միջամտում է։ Դա էլ շատ հետաքրքիր իհարկե առանձնահատկությունը, ամենայն դեպս ընտրություններից հետո չէ, ես կարծում եմ ամեն ինչ կանենք, որպեսզի ընտրություններից առաջ դա տեղի ունենա։ Ամենայն դեպս մենք մեր մասով ամեն ինչ կանենք, Հայաստանը նկատի ունեմ ամեն ինչ կանենք, որպեսզի դա տեղի ունենա ընտրություններից առաջ, որպեսզի դրա էֆեկտը նաև կարողանան պրոյեկտել ընտրությունների վրա։ Սա շատ տրամաբանական, նախընտրական process է, որը կարծում եմ կարող է տեղի ունենալ եւ կարծում եմ կարող է ավելի շուտ լինի, քան մենք պատկերացնում ենք, դա տեղի ունենա, ասենք հունվարին, փետրվարին, մարտին, այլ ոչ թե մայիսին կամ հենց հունիսին։ Վերջո նորից եմ ասում, այս process-ը Թրամփը նախաձեռնել է, բայց սա դեռ կիսատ է, անավարտ process է, իսկ այս process-ը պետք է ավարտվի այնքան այն ժամանակահատվածում, քանի դեռ Թրամփը Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում է գտնվում։ Եվ ասենք դրանից հետո արդեն կնքվում է խաղաղության պայմանագիր, դա ինչ է նշանակում։ Դե սկզբում ստացվում է, որ տնտեսական process-ը սկսում, տնտեսական process-ի արդյունքում գալիս է խաղաղության process-ը արդեն իրավական ամրագրմամբ։ Ահա, հասկացա։ Էս էլ է կարևոր առանձնահատկություն։ Իսկ եթե դրանից առաջ, ոչ դրանից հետո։ Այստեղ մի հատ ուրիշ հարթության մեջ սա դիտարկենք, ինչ է իրականում տեղի ունենում։ Միացյալ Նահանգները Հարավային Կովկասում ներկայությունը ապահովում բիզնես նախագծի կամ տնտեսական նախագծի ձևով։ Արդյոք այդ բիզնես կամ տնտեսական նախագիծը կդառնա ռազմավարական ներկայություն, թե կշարունակի լինել բիզնես ներկայություն։ Սա շատ կարևոր դետալ է։ Ընդհանրապես այս գեոքաղաքական մրցակցության մեջ, որի ականատեսն ենք մենք այսօր, ակնհայտ է դառնում, որ սրա նպատակները նաև Կենտրոնական Ասիայի էներգետիկ ռեսուրսները այս տարածքով դեպի Եվրոպա արտահանելն է Թուրքիայի միջոցով նաև, որպեսզի հնարավոր լինի շրջանցել Ռուսաստանին։ Սա նոր երևույթ չէ, սրա մասին Օբրայինի հիշում եք հայտարարությունը, որ արեց, ասում էր, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ էներգետիկ ռեսուրսները շրջանցեն Չինաստանը եւ Ռուսաստանը եւ գնան դեպի Եվրոպա, այլ ընտրանքային ճանապարհներով, օրինակ, այս ճանապարհով։ Հիմա սա այս պահին տնտեսական նախագիծ է, որը ունի պոտենցիալ դառնալու ռազմավարական ներկայություն Միացյալ Նահանգների Հարավային Կովկասում, որը Միացյալ Նահանգները երբեք չեն ունեցել։ Երբեք։ Ոչ խորհրդային միությունից առաջ, ոչ ընթացքում, ոչ հետո։ Որը մեկը տեսականորեն հարց կտա, որ լավներ համը իմ ձաքի, քո տնտեսական նախագծի համար լավներ իմ Արցախի, իմ գերիների, իմ զոհերի։ Չէ, դե գիտեք, որովհետև գալիս ենք այդ ասեմ ինչի։ Վերջերս ակտիվ տրենդ է մեղադրել Ռուսաստանին դրա համար։ Բայց շատ քիչ է խոսվում դրա մասին, որ շահառուներից մեկը Ամերիկան է։ Այդ տնտեսական նախագծի, որի համար տրվեց Արցախ, փուռը տվեցին մեզ։ Դե բայց այդ շատ տրամաբանական մրցակցություն է, գլոբալ պետությունները մրցակցում են, արանքումով է տուժում։ Երբևէ բացի Ռուսաստանի երեսին շփցնելուց այդ հարցը, որևէ մեկը երբևէ այդ հարցը
նույն արագությամբ եւ ագրեսիվությամբ կուղարկի դեպի այն կողմ հիմնական բենեֆիցիար է ծրագրի ով է Այդ լավ հարց է թե ով է։ Ու մենակ Միացյալ Նահանգները չի։ ելովա Առնվազն Թուրքիան։ չէ այդ մեկը հարց չի այդ մեկը ակնհայտ է Թուրքիան, առնվազն բնականաբար Ադրբեջանն է, առնվազն այդ էներգառեսուրսների արտահանողներն են, ովքեր որ շրջանցում են Ռուսաստանը, իրենք էլ էստեղ ունեն բնականաբար ինչ դες չի զարմացնում վերջերս Ղազախստանի ակտիվությունը այս տարածաշրջանում կամ Ադրբեջանի ակտիվությունը Կենտրոնական Ասիայում, Ադրբեջանի նախագահը գնաց դարձավ Կենտրոնական Ասիայի այդ C5 ֆորմատի անդամ։ Այդ ինչ ֆորմատ է 5 պետությունների միասնական ֆորմատ է, ձևաչափ է, որին միացել է Ադրբեջանը։ G7-ից բրցանք հիմա C5-ն է։ C5-ն դարձավ իր հերթին հացեր է։ Չէ, բայց սա շատ կարևոր process-ներ են։ Հարավային Կովկասն էլ օրգանիկ կապ ունի Կենտրոնական Ասիայի հետ այս պարագայում, որովհետև այդ ռեսուրսները ամբողջությամբ Կասպիցով գալու են Ադրբեջանով, Հայաստանով, Նախիջևանով, Թուրքիայով դեպի Եվրոպա գնան։ Էսա չէ, էս բանը։ Այդ նույն տրամաբանության մեջ է պետք դիտարկել նաև այդ թուրքական աշխարհի ձևավորումը, որը Թուրքիան փորձում է առաջ մղել։ Այսինքն գեոպոլիտիկ շատ լուրջ մրցակցություն կա այս տարածաշրջանում, որտեղ նոր իրողություններ են ի հայտ եկել։ Բայց չի ենք մենք վճարում այդ նոր իրողությունների համար։ Ուժեղի մոտ թույլն է եղել, ով վճարի։ Պարտվողը, չէ, կորցրածը, չէ, ով վճարի։